Մերացի հիմնական նպատակն է իրավիճակին տեղում ծանոթանալ, գնահատել եւ հասկանալ, թե ինչով է կարող Եվրամիությունն օգտակար լինել Հայաստանին։ Եվրամիության կապերը Հայաստանի հետ բազմաթիվ են, համագործակցությունը բազմակողմ է։ Հայաստանում շատ են եվրոպացիները, Եվրոպայում հայերը, պետք է տեղում ծանոթանանք իրավիճակին։ Փետրվարի 21-ից 24-ը փաստահավաք առաքելությամբ Հայաստանում էին Եվրոպական խորհրդարանի պատգամավորներ Սիլվի Գիոմը, Ֆրանսուա Ալֆոնսին։ Պատվիրակության անդամները մի շարք հանդիպումներ են ունեցել օրենսդիր մարմնում, այցելել Սյունիքի մարզ հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Ֆրանսուա Ալֆոնսին գրառում է կատարել Թվիտերի իր էջում նշելով. Սա հայոց ցեղասպանության հուշահամալիրն է Երևանում։ Մեկ դարանց Ադրբեջանն ու Թուրքիան պատրաստվում են էթնիկ զտումների։ Լեռնային Ղարաբաղի հայերի համար կենսական նշանակություն ունեցող Լաչինի Միջանցքի շրջափակում գազի և էլեկտրաէներգիայի մատակարարման դադարեցում։ Երկիրը դատարկվում է, մոտենում է ներխուժումը։ Զորակցեք այս ժողովրդին։ Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի 120 000 հայ բնակչության առջև ծառացած հումանիտար մարտահրավերները հյուրերին ներկայացրել է ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Նա անդրադարձել է ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժմանը և հայ ռազմագերիների հետ կապված խնդիրներին։ Խորհրդարանական հանդիպումների ընթացքում կարևորվել են տարածաշրջանում անվտանգություն ու կայունություն հաստատելու ուղղությամբ միջազգային հանրության ջանքերը։ Մենք թե ինչ առելի դիվանագիտական աշխատանք են նաև իրենք անում, ուրեմն մեր անվտանգային միջավայրի հետ կապված բանաձևերը, տեսակ երկու շատ կարևոր բանաձևեր, եւ Լաչինի միջանցքի ապաշարճապական վերաբերյալ եւ իրենց արտաքին հարաբերությունների հանձնաժողովի զեկույցը արտաքին եւ անվտանգային քաղաքականության վերաբերյալ, որտեղ շատ կարևոր պարբերություններ կային Հայաստանի և Ադրբեջանի վերաբերյալ, ու այս աշխատանքները մենք շարունակելու ենք և կարծում եմ, որ շատ արդյունավետ է լինելու այս համագործակցությունը։ Քաղաքական երկխոսությանը զուգընթաց կարևորվել է նաև տնտեսական համագործակցության զարգացումը։ Նշվել է, որ Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի կիրարկմանը զուգահեռ բազմաթիվ ծրագրեր կան։ Ֆրանսուա Ալֆոնսիի հետ հանդիպել են խորհրդարանի ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորները, ներկայացրել Հայաստանում և Արցախում տիրող իրավիճակը, Արցախի բնակչության առջև ծառացած հումանիտար մարտահրավերները։ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության համար այս ցանր օրերին իրենք հաստանում են նախ, որպեսզի իրենց համերաշխությունը ցույց տան հաջորդի հետ, և Հայաստանում և Արցախի Հանրապետությունը, ինչպես նաև փաստահավաք առաքելությամբ, որովհետև ադրբեջանցիները վստահ եմ գիտեք, որ իլուր աշխարհի այդ տարումը, թե Լաչինի կամ Քաշաթաղի միջանցքը բաց է, չգիտեմ, 3 մեքենա անցել, 15 մեքենա է անցել, նաև իրենց աչքերով տեսնելով, որ վստահ լինելով, որ այդ ամեն ինչ ադրբեջանցիները տարածում են, հենց իրենք են fake news կամ կեղծ լուրեր տարածում։ Այցելել են Սյունիքի մարզ, տեսել են այն, ինչ որ ադրբեջանցիք չէին ուզենա, որ որևէ մեկը տեսնի, խոսել են մարդկանց հետ, իրենց աչքով տեսել են, որ ճանապարհը փակ է։ Պատգամավորը հայտնել է, որ վերադարձից հետո փաստահավաք առաքելությամբ Հայաստանում գտնվող եվրոպացի պատգամավորները տեղեկություններ կփոխանցեն իրենց գործընկերներին և կվերահաստատեն, որ Լաչինի միջանցքն այսօր էլ ապօրինաբար փակ է, նույնիսկ ի հեճուկս ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի կայացրած վճռի։